Մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Հաղորդավար Հրաչ Մուրադյանը հիվանդանոցից հրապարակում է արել։ Նա կիսվել է դստեր լուսանկարով ու պատմել այն մասին, թե ինչ է պատահել փոքրիկին։ Պարզվում է, երեխան վնասել է մատը, այն թողնելով մեքենայի դռան տակ։ Հրաչ Մուրադյանն իր գրառման մեջ անկեղծորեն խոստովանել է, թե որքան ծանր են տարել այդ փաստը ինքն ու կինը։ Երեկ Միմին մատը թողել էր մեքենայի դռան տակ։ Առաջին անգամ մաման ու պապան հասկացան, թե ինչ է նշանակում գնալ այն աշխարհ ու հետ գալ։ Առողջություն բոլոր երեխաներին։ Լուսանկարին կից գրել էր Հրաչ Մուրադյանը։ Հավելենք նաև, որ միայն վերջերս Նազենի Հովհաննիսյանը հրապարակեց իր «Կամուրջներ» հաղորդաշարի հերթական թողարկումը, որի հյուրը Հրաչ Մուրադյանն էր։ Հրաչը և նրա կինը Անաշեն հաղորդման ընթացքում անդրադարձել էին մի շարք հարցերի։ Սթար Նյուզը դա ևս ձեզ ներկայացնում է։ Զույգը նախ պատմել է իր գեղեցիկ սիրո պատմությունը։ Ես ու Անաշը նույն ինստիտուտում ենք սովորել։ Մեր սկիզբը եղել է շատ շուտ։ Հետո մենք ամեն մեկս մեր ճանապարհով ենք գնացել, ամեն մեկս կարծել ա, թե իր կյանքն ա դասավորել։ Ու էն կյանքի փորձը, որ մենք բաժանության ընթացքում ենք ունեցել։ Այո, ես դրան հիմա բաժանում եմ ասում։ Այն ժամանակ դա մեզ համար բաժանություն չէր։ Մենք հիմա ենք հասկանում, որ բաժանվել էինք հիմա իրար գտնելու համար։ Ինքը իմ համար ուժ ա, սեր ա, կապվածություն ա, բայց ոչ պարտավորության իմաստով։ Ուզում եմ ցանկանալ մարդկանց, որ նման հարաբերություններ ունենան։ Ես դա տեսել եմ իմ մամայի ու պապայի մոտ ու միշտ մտածել եմ, ոնց ա իրանց մոտ ստացվում ու իմ մոտ չի լինում։ Ես տեսել եմ, որ մաման ու պապան ունեն ներքին հումորներ, որոնք իրենցն ա։ Դա պետք ա լինի զույգինը, դրա մեջ համ սեր կա, համ կիրք, անկեղծացել էր Հրաչը։ Իրենց ծանոթության մասին պատմել էր նաև Անաշեն։ Նա նշել էր հետևյալը. 9 տարի առաջ մենք ընդհանրապես չէինք էլ պատկերացնում, որ միասին կլինենք։ Մենք ամեն մեկս մեր կյանքն էինք ունեցել, ու երբ որ ինքը գալիս էր Միացյալ Նահանգներ, մենք գործ էինք անում ու առանձին մեր անձնական կյանքը ունեինք։ Երբ որ մենք մեր կյանքից, մեր դժվարություններից հետո ուղղակի նստած կիսվում էինք իրար հետ, 2017 թվականն էր։ Մենք կյանքից էնքան հարված էինք տեսել, ու էդ մասին ուղղակի ես ու Արչին գիտեինք, ինչ ա եղել, ու Արչին միշտ եղել ա իմ կյանքում, իմ ընկերն ա եղել միշտ, անկեղծացել էր Անաշեն։ Սթար Նյուզը ձեզ է ներկայացնում նաև Հրաչ Մուրադյանի և նրա կնոջ վերջին հրապարակումներն իրենց ինստագրամյան էջերում, որոնք նրանք արել են իրենց 2-ամյա դստեր Միայի մասնակցությամբ։ Միա ջան, այդ կահույքագործությունը Okay, մի հատ ասա դադա։ Դադա։ Դե ասա պապա։ Մամա։ Պապա։ Մամա։ Պապա։ Լավ, ասա դադա։ Միա, ասա դադա։ Ինչու եմ ես հայերենում դառնում քո համար մամա։ Հա՞։ Ես քո մայրը չեմ։ Միա, ախ։ Միա, ավ։ Բա կարելի ա պապայի ծվոցնել։ Բարև։ Էս հեռախոսդ ես եմ վերցրել, սր օքեյ ա։ Թե չէ, նենց էլ հարցնում էի իմ հեռախոսը վերցնելուց։ Կամերայի առաջ ինչ-որ տենց բանը, մեղմիկ կնոջ տպավորություն։ Ինչ եղավ քեզ։ Hi, girlie. Մոքուրն ա հետևը։ Hey, what's going on? You're good? Այսօր Մոքուրին, այս անձրևային եղանակին որոշել ենք Մոքուր ես եմ, ինքը Մոքուրի աղջիկն Մոքուրի աղջիկն ա։ Որոշել ենք միայն քաչալացնենք այդ իրա baby մազերը, որ նոր փարթամ մազեր գա։ Ասում են հին ավանդույթ ա հայկական, պետք ա երեխային անպայման քաչալացնել։ Դուք ինչ եք ասում, քաչալացրել եք ձեր երեխային, ձեզ քաչալացրել են, թե չէ։ Եվ կարող ա միան օրինակ ծառայի, Անաշն էլ քաչալանա։ Միա, Արմուշ, վերջի անգամ ես տենում մազերով։ Քաչալացնում եմ։ Որ խիտ լինի։ Հա։ Մորես արա քաչալաս։ Քաչալացնում եմ, թրաշ եմ մի հատ։ Արա լուրջ ես։ Լրիվ լուրջ եմ ասում։ Պոպոն գիզյա։ Ո՞նց է քուրիկը։ Ուրախ եք, հա? Լավ է, չէ՞ քուրիկ ունեք։ Հա, հա, գալիս ենք, հետո ես։ Давайте։ Մի հատ ձեռով արա։ Արմուշի դեպ նենց վատ էր քշում, ինչ ասես, ասել եմ են վատ վարորդների նման, հետո պարզվեց, որ դեմից մեքենան ինքն էր։ Բայց չկապ ունի, ասել է, որ վատ է քշում, ինչ ասեմ։ Վատ է քշում։ Mia? Auntie Moon is there. Hi, Auntie Moon. Ասում եմ բանը, իմ մոտ ընկերներից լիքը երեխեքի առաջին բանը, լողացնողը, որ պատմել եմ, էլի մաս կտրում եմ։ Մազերի տատմերն է։ Yeah! Hi there, Mia. Mia's first curls. Yeah! Վեր։ Ես կվերցնեմ Ան։ Հատիկները հանի։ Հատիկը հանի։ No, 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 no. Мяу։ Թուշիկներ, փոսիկներ։ Դիդի։ Դիդիմ, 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 դիդիմ։ Արմուշն էլ Պատմական ա, էս էլ պապերն ա։ Պատմական օրվա ներկա։ Մեր տատերը։ Մեր եւ տատերը։ Պապերը։ Պապերը։ Միրնիմ ջան, երեխուն աղավաղում եմ։ Լուրջ վախեցա, չէ՞ որ ասեցի բանը քաչալացնում եմ։ Ասում եմ, բերել եմ քաչալացնել, որ խտանա։ Բայց նա նայ բլոնդինկա է։ Հա, չէ, նայ, Ասել բանից բանը։ Դրա հետ եկել է բանը։ Ջան, ինձ լիպստիկ արի։ Այս է դիմաց է կանգնի։ Պիտի, պիտի, ուտի մաչուկներից։ Ուտի, ուտի մաչուկների։ Հաջորդը Անահիտն է։ Ինչքան է։ 10։ Տեսեք, որ չեմ քաչալացրել։ Ուղղակի ծերերից կտրել ենք։ Մեր գեղեցկուհին քնած է։